Սիրտս նորից վատա։ Ես ձեր շունշան որդիք, արա մի շան համար, որ ես քան բանանեի, ոչիս կպած մանկը գար, Սաղետ Բալայաննա, կերավ, կշտացավ ու անցավ կծելուն, ես էլ գիտեի կարգին տղերք են, մեջքիս կանգնած են, սուտա, ոչ ոքի առաջ, չպետքը հոգիս բացանեի, պիտի սաղի վերով անցնեի, ես ինչի պիտի դրանց էդքան տեղտայի, էդքան առաջ տանեի, սովորացնեի կյանքն ինչ բանա, որ դրանք էլ վրից ստեռնեին, ինձ սենց կոտրեին, մեջիս մարդուն մերցնեին, հարամ լինեք դուք, հա, հարամ։